Վանաձորի Հորովել երգիպարի անսամբլի տնօրեն Մեներքիչ Արմեն Ներսիսյանն է։ Երկար տարիներ է երաժշտության մեջ։ Արվեստին մոտ լինելով հատուկ վերաբերմունք ունի նաև բնության նկատմամբ։ Ընտանի կենդանիների հանդեպ սերը փոքր հասակից է։ Ասում է, որ կենդանիներն օգնում են նաև ստեղծագործելիս։ Լիոնն է, ազնվացեղ կատվի տեսակ, որը հայտնի է ամբողջ աշխարհում։ Պարոն Ներսիսյանի սիրելի կատուն է։ Ես կենդանիներին շատ եմ սիրում և փոքրուց էլ պահել եմ, ինչքան ինձ հիշում եմ, բայց սիրում եմ միայն, բոլորին եմ սիրում, բայց շատ եմ սիրում ազնվացեղ կենդանիներին, բոլոր ազնվացեղներին եմ սիրում, կարելի ասել ինչի համար, որովհետև իրանցից վտանգ չկա, իրանք մի քիչ ուրիշ բնավորություն ունեն։ Լիոնես, ես պիսոս, ռուսկա գալուբայա սորտնա, որը հայտնի է Ռուսաստանում և աշխարհում, և ինքը հիմա նեղվում է, որ իրան պահում եմ, իրան իջացնեմ։ Այս տանը հատուկ վերաբերմունք կա նաև ձկներին ուղված, խոստովանում է, ձկներին նայելիս երկրագունդ, հող ու ջուր է պատկերացնում։ Ձկները ինձ համար մի հատ մի աշխարհ է, ես պատկերացնում եմ իրանց ոնց որ երկրագունդը, մենք բնակչությունը, տարբեր տեսակի ձկներով, նույնն էլ ես ինձ համար ստեղծել եմ մի աշխարհ, սա էլ մի փոքրիկ երկրագունդն է, բայց ձկներով, այսինքն ես եմ ասում, թե իրենք ինչ ձևով կանաչապատում արդի մեջը, ինչ ձևով իրանք բազմանան։ Ես նմանասնում եմ, որ արարիչն էլ մեզ ա թելադրում, թե մենք ինչպես անենք, ինչպես գնանք։ Հիմա քիչ են այստեղ, մի քիչ քիչացել են, բայց տեսեք ինչ սև ա, իսկական սև ա ինքը և ինչ համադրում է կանաչի հետ ինչ ձև անայվում, չէ ինքը իրագույնային առումը։ 12 տարի նրանց տան մեջ է ապրում նաև Դանան, տարիքն առել է, բայց հմայքն ու հավատարմությունը չի կորցրել։ Ֆրանկ Դանան, ինքը մեր ծեր աղջիկն է, արդեն բավականին տարիք ունի ու շատ խելոք, շատ խելաց։ Հիմա դողում է, ինքը վախում է, ինչ որ բաներից դրամար դողում է, ես իմ կենդանիներից նաև մեկը։ Ամուսինների համար վեճի պատճառներից մեկն էլ դանդաղաշարժ տան անդամն է, չնայած դանդաղկոտ բնավորությանը նրան հաջողվում է վնասել տան հարակից այգին։ Նրա տարիքը ևս մեկ անգամ հիշելը դժվար գործ չէ, պատյանը վկա։ 7, 8, 9, 10, 12, 13, 14, 15, 16, 17, 18. 18 տարակ։ Մեկ-մեկ իրա պատճառով կնոջը հետ վիճում են, որովհետև փախչում է իրապանակի և մտնում բանջարանոցի ինչ-որ վնաս է հասցնում, դրամա ավազակություն անում է մենք։ Մենքն էլ անուչ ունի, ուղղակի մենք ասում ենք Կրիա, ազգային երկն ու արժեքները գնահատող արվեստագետը նաև այս ուղղությամբ է ազգային առանձնացնում։ Հայկական գամփր ցեղատեսակի շունը տան հավատարին պահապանն է։ Ի դեպ, սկզբում մեզ այնքան էլ լավ չընթունեց, մտերմության համար տան տիրոջ վկայությունն էր պետք։ Շատ, շատ հավատարիմ, շատ խելացի, շատ, շատ խելացի շներ են, իրանց կարելի է ոչ մի բան չասել, բայց իրանք հասկանան ամեն ինչ։ Լավ ընտանիքի, լավ բակի պահապաններ են, նաև իրանք իրանց գործը գիտեն անել, երբ որ մեր հովիվները տանում են կուտնարած ասնելու, բայց ցավոք այսօր քիչ ունենք, սարերում չեն պահում, բայց խորհուրդ եմ տալիս պահեն, որովհետև իրական հայկական շներն են սրանք։ Պարոն Ներսիսյանի կենդանիները բացառապես ազնվացեղ են, հավեր, նապաստակներ, աղավնիներ և նրանց կողքին իհարկե ազնվացեղ պահապանը։ Հավերը բրամատեսակի հավեր են, կրկին իրանց ցեղատեսակն ունեն, ես ինչպես ասեցի միայն պահում եմ ազնվացեղ տեսակի կենդանիներ։ Ես իմ ճագարներն են։ Եվ բարության խորհրդանիշ համարվող աղավնիները կամ լեննականի աղունիկներ, Պարոն Ներսիսյանի խոսքով նրանք բարություն են խորհրդանշում։
Իսկ բնակարանը խոսում է արվեստի մասին, կտավներ, քանդակներ, ունի հետաքրքրություն նաև հին իրերի նկատմամբ, թրեր, արձաններ, բնակարանում արևելյան քանդակների անկյուն ունեն, հետաքրքրված է այլ երկրների արվեստով ու քանդակներով։ Գիտեք, Հնդկաստան, արևելք, արևմուտքը, ասիական, ամեն ինչը, որը իրանց ազգայինի հետ է կապված, ես օրինակ սիրում եմ ամեն երկիր գնալով, ես մտնեմ իրենց շուկաները իրենց ազգայինը տեսնելու, շուկայում կարողանում ես տեսնել, թե քանդակագործություն ոնց են անում, դանակները ոնց են սարքում, կուժերը եւ մյուս բաները, ես ուր գնամ առաջին հերթին պետք է դրանք ուսումնասիրեմ, առաջի համաշխարհային պատերազմի խոցիչներ են, հրացանի, որ պահպանվել են, ունեմ փղերի արցանների հավաքածու և որտեղ որ տեսնում եմ ինչ-որ մի լավ փղի արցանիք, դա պարտադիր պետք է իմը լինի և բնական տեսքով, այս անգամ այս հնդիկները երբ որ եկան այստեղ վաճարք էին կազմակերպել, տեսա այս քանդակի մեջ փիղ հենց սենք փղեր են սենց ամբողջությամբ, դրա համար գնեցի ես իրանցից այս, Գագիկ Թադևոսյան գործերից է, իր գործերի մեջ շատ հեքիաթ եմ տեսնում, ես միշտ ասում եմ, որ մարդու մեջ եթե հեքիաթը կորավ, այդ մարդը սպառված է, մեր կրկին տաղանդաշատ նկարիչներից Հովսեփ Մեսրոպյանի գործերից է, ինքը տարբերվում է իր ծերագրային առումով, այստեղ Էմինյանի Սամվել Էմինյանի գործերից է, փոքրիկ կենդանաբանական այգի մեծ արժեքներով ու խոսուն, այս հարկի տակ ունկնդիր են տանտիրոջ մոտեցումներին ազգայինը սիրել ոչ միայն երաժշտությամբ ու արվեստով, նաև բնությունից տրված։ Ռաֆայել Վանիսյան, Թերեզա Հայրապետյան, Թղթապանակ։